Հանուն հոր եւ որդու եւ ոգուի սրբով։ Մի մարդ այգի տնկեց, հնձան փորեց, աշտարակ կանգնեցրեց, ցանկապատեց այգին եւ հանձնեց իր մշակներին, որպեսզի մշակեն այդ այգին ժամանակին պտուղ տան եւ տանտերն էլ ուրախանա։ Եվ երբ պտղի ժամանակը հասավ, իր ծառաներին ուղարկեց, որպեսզի այգու պտուղներից տան։ Բայց մշակները չտվեցին այգու պտուղներից։ Ընդհակառակը սկսեցին այգու տիրոջ ծառաներին չարչարել, վտարել, հեռացնել, աքսորել, անհնազանդություն, ապստամբություն ցույց տվեցին տիրոջ։ Տերը Աստված է, այգին Ադամի դրախտն է։ Ադամի դրախտը իրապես ուներ հնձան։ Հնձան ինչ է, որտեղ գինին են լցնում, ճզմում են, խաղողն են լցնում, ճզմում են, գինի են ստանում։ Ուներ աշտարակ։ Աշտարակը որն է? Կենաց ծառն է։ Կենաց ծառը, որ տնկված էր այգում, որ եթե Ադամը ճաշակեր, ապա հավիտենական կյանք կունենար։ Ինչու ենք ասում կենաց ծառ? Կյանքի ծառ։ Հնձանը, որ ճզմվում էր, հոսում էր, դրախտի գետերն էին, աղբյուր էր բխում գետերը, 4 ճյուղերի էր բաժանում։ Խորհուրդ կար այդ աղբյուրի, այդ գետի մեջ, մեկի անունը Տիգրիս, Եփրատ, Փիսոն, Գեհոն, 4 գետեր, որ մինչև հիմա երկրի վրա հոսում է։ Ցանկապատեց, պարսպով պատեց այգին, պահպանությունն էր դրախտի, ինչ ցանկապատ էր։ Երբ ենք մենք պաշտպանված լինում, երբ որ Աստծո պահպանությունը մեզ հետ է։ Իսկ երբ է Աստծո պահպանությունը մեզ հետ, երբ որ մենք Աստծո պատվիրանն ենք պահում։ Այսինքն դրախտի ցանկապատը պատվիրանն էր։ Աստված ասել էր կուտես կենաց ծառից, չուտես բարու եւ չարու գիտության ծառից։ Այսինքն եթե Ադամը պահեր, ցանկապատը ամուր կմնար, ինքն էլ դրախտի մեջ կգտնվեր։ Եվ պետք է ժամանակի պտուղ տար Ադամը։ Որն էր ժամանակի պտուղը? Այդ մեկ պատվիրանի պահելու ժամկետը կար։ Եկեղեցու Սուրբ Հայրերն ասում են, որ 40 օր էր այդ ժամկետը։ Եթե Ադամը 40 օր պահեր, արգելված ծառի պտղից չուտելու պատվիրանը, դրախտի ցանկապատը չէր քանդվի, 40 օր հետո արժանի կլիներ կենաց ծառից ուտելու։ Կենաց ծառից որ ուտեր, կան մահանար, դրախտից կտեղափոխվեր երկինքի արքայություն։ Պարզ հասարակ համակարգ էր, գեղեցիկ այգի էր, հստակ։ Պահիր պատվիրանը, պարսպի մեջ եղիր, խմիր հնձանի գինոց, այսինքն կենաց ջրից խմիր, կենաց հացը կուտես, երբ որ 40 օրերը լռանա և կմտնես երկինքի արքայություն։ Եվ ժամանակը դեռ չլրացած, 40 օրը չլրացած, Ադամը խախտեց պատվիրանը, չպահեց պատվիրանը, ցանկապատը քանդվեց։ Կերավ արգելված պտղից, բարու և չարու գիտության ծառից, չկերավ բնականաբար կենաց ծառի պտղից և իր ծառաներին, հրեշտակներին ուղարկեց Աստված և վտարեց Ադամին դրախտից, ցանկապատն էլ այլևս փակվեց Ադամի համար, որտեղ պատվիրանը չպահեց, վտարվեց դրախտից։ Հիմա մենք էլ Ադամորդիները և այդ դուստրերը հիմա աքսորում ենք մենք գտնվում, վտարվել ենք դրախտից։ Դրախտը մեզ համար կորուսյալ է, փակ է։ Հիմա մենք ինչ անենք, մեզ համար դրախտը կբացվի, թե չի բացվի։ Աստված մեզ էլ ողորմեց, մեզ էլ նոր դրախտ տվեց, Սուրբ եկեղեցին է դրախտը։ Ինչպես Ադամին տրվել էր արգելված պտղից ուտելու պատվիրանը,
մեզ էլ մեկ կարևորագույն պատվյան կա, որ պիտի սիրես քո Տեր Աստծուն։ Եթե այս պատվյանը պահենք, բոլոր պատվյանները պահած կլինենք։ Եթե պահենք, ուրեմն այգու մեջ կգտնվենք։ Մեր այգին եկեղեցին է։ Սիրո պատվյանով ցանկապատված է մեր այգին։ Մենք էլ այգու մեջ ենք, դրախտի մեջ ենք։ Կենաց ծառը խաչն է, կամ խաչաձև սուրբ սեղանը։ Կենաց պտուղը Տիրոջ մարմինն ու արյունն է, հացն ու գինին։ Եվ ամեն անգամ պատարագին բաշխվում է Տիրոջ մարմինն ու արյունը։ Ում է բաշխվում, ով դրախտի մեջ է գտնվում, սիրո պատվյանն է պահում։ Եթե սիրո պատվյանը պահում է, բոլոր մեղքերից հեռու է եւ արժանանում է ճաշակել Տիրոջ մարմինից եւ արյան։ Եվ հենց ճաշակում ենք, մենք երկնքի արքայությունն ենք ճաշակում։ Ադամի սխալը սրբագրում ենք, Ադամի չկատարածը կատարում ենք։ Գտնվում ենք դրախտում, Ադամը չգտնվեց, դրախտից վտարվեց։ Պահում ենք պատվյանը, եկեղեցու մեջ ենք, Ադամը դրախտում չէր, եւ ճաշակում ենք կենաց ծառի պտղից։ Ուրեմն, եթե այսպես ապրենք, ուր կհասնենք երկնքի արքայություն։ Երկնքի արքայությունը մեր մեջ կբնակվի, մենք էլ երկնքի արքայության մեջ կբնակվենք։ Ամեն։